Փաշինյանի հակառուսական քաղաքականության պատճառով Ռուսաստանն այլևս չի ընդունում մեր ապրանքները, ասել են՝ շուտով գազն էլ այլևս արտոնյալ գնով չեն տալու։ Ի՞նչ է լինելու։ Կսենա Ռուսաստանը, ռուսը մեզ էս ցեներեց։ Իմ կարծիքս է, մատական, եթե ռուսը չլինի, 5 րոպեվա Թուրքիան կվերցնի Հայաստանը։ Ընդամենը 5 րոպե։ Հայաստանը օվկիանոսից մեկը դալեմ ջուր է Թուրքիայի համար։ Ընդամենը պրոստը Պուտինը կպահի իր շահերից ելնելով։ Թե չէ Հայաստանը հեչ մեկին էլ պետք չէ։ Դե պետք է մեսենեն Ռուսաստանի հետ լավ ապրի։ Թող շփվեին բոլորի հետ։ Մարդը կշփվի բոլոր հարևանների հետ, կշփվի։ Ոչ թե կոնկրետ ինչ որ ուղղություն, ինչ դեմ եմ հայ Եվրոպային, գնացի վազեցի Ռուսաստան կամ դեմ եմ Ռուսաստանին, վազեցի Եվրոպա։ Չէ, չեմ ընդունել, ոչ մեկը չեմ ընդունել։ Հայ է, պետք է մնա Հայաստանում ու պետք է բոլոր կապերը ինքը ամրապնդե բոլորի հետ։ Ես համաձայն եմ, բոլորի հետ էլ պետք է կապեր ամրապնդենք։ Կոնկրետ ուղղվածություն Եվրոպա թե Ռուսաստան իմ համար չկա։ Պապիս խոսքը ասեմ, մի քիչ է կվատանա ու այդպես կերթա։ Ինչպես միշտ, քարշ տալով գոյատևում են, ինչպես միշտ։ Իսկ այս հարցը լուծում ունի՞։ Շատ դժվար է հարցը, շատ։ Լուծում ունենալու համար խելացի մարդիկ են պետք։ Այնպիսի մարդիկ, որոնք իրոք ինչ-որ բան ուզում են անեն, բայց դե դրանց էլ լռեցնում են։ Գազի մասին ենք խոսում։ Թանկացում լինելու է 4 անգամ։ Ինչ է անելու հայ ժողովուրդը։ Ձեզնից է ուզում իմանամ, ինչպես է ապրելու։ Դե հիմա այդ բազմանդամ ընտանիքները ոնց են ապրելու։ Եվրոպան տալիս է գազ։ Ինչ է Եվրոպան, ով է Եվրոպան։ Ես չեմ, համաձայն չեմ։ Ռուսը մեզի, ճիշտ է, հիմա լարված ենք, բայց սկզբնական շրջանում մեր դաշնակից պետությունն է եղել, մեզ էլ լավ է նայել։ Պատերազմ եղավ, տներս է կավերվի, մենք եկե եղնենք ղարաբաղցիների նման թափառական, հələ նրանք Արցախը թողին եկան Հայաստան։ Մենք ուր ենք գնալու, Երևան տալու, ասում է Երևան, Երևան է գալու, ու ճիշտ է, ինքը կգա։ Թող Նիկոլը բացատրի։ Նիկոլ իրանից ինչ կներկայացնի, որ ռուսներին դեմ ելնի։ Հա, Ռուսաստանն էլ այդպես մի բան երկիր չի արդար։ Բայց մենք ով ենք, թեյ կդալե չենք։ Այդ Ռուսաստանի, այս Ամերիկա, Եվրոպա, Նիկոլ իրանց հարմար է։ Խաբում են, քաշում են իրենց կողմը Ռուսաստանը վնաս տալու համար։ Նիկոլն էլ գիտե, թե ինքն այնքան բարձր մակարդակով մարդ է, որ իրան բոլորը ուզում են։ Չի հասկանում, որ Ռուսաստանից կտրելու համար են իրան ուզում, փող են տալիս, նվեր են տալիս, չի հասկանում այդքանը։ Ռուսաստանի դեմ է դուրս գալիս։ Դե շարունակի, էլ տեսնեմ ինչ կեղնի։ Հարցի լուծում չեմ գտնում։ Ես, չգիտեմ, չեմ պատկերացնում, որ Ռուսաստանի հետ հարաբերությունները խզելով կարելի է ինչ-որ լավ բանի հասնել։ Չեմ կարծում։ Ես կողմ եմ Ռուսաստանի հետ հարաբերությունները նորմալ եմ համարում, որ միշտ եղել է նման ձև և պիտի շարունակվի։ Ավելի լավ է Ռուսաստանի, քան ցեղասպան արած մորթած թուրքի հետ։ Ինձ թվում է, որ վատ կլինի վիճակը։